Բարև ձեզ, ես Նիորջանն եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից։ Մենք մասնագիտացված ընկերություն ենք, որը իրականացնում է Excel-ի տարբեր ուղղության և խորության դասընթացներ։ Համացանցում ներկայացված ենք Excelist AM կայքով, Excel դասընթացներ Facebook-յան էջով, Excelist Club Facebook-յան խմբով, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային ծերունդ նախագծով, որը թվային հմտությունների և գործիքների առցած դասընթացներ է անցկացնում։ Այսօր կխոսենք ցիկլերի մասին, բայց նախ դիտարկենք այսպիսի իրավիճակ։ Ենթադրենք ուզում ենք A1 վանդակին տալ 1 արժեքը, A2-ին 2, իսկ A3-ին 3։ Ինչպես դա կարող ենք գրել VBA-ում։ Ճիշտ է, դեռ չենք ծանոթացել, թե ոնց Excel-ի վանդակներում տվյալներ գրել, բայց նախնական ծանոթանանք, որպեսզի այսօրվա նյութը ավելի պրոդուկտիվ լինի։ Դրա համար գրում են cells, բացում փակագծերը և տեսնում ենք երկու արգումենտ՝ row index և column index։ Այսինքն տողի համար և սյունի համար։ Առաջի տողի, առաջի սյունին ուզում ենք տալ արժեք value 1։ Հիմա եթե սրանք ջնջենք և աշխատեցնենք մեր կոդը, համարակալում է։ Այսինքն ամեն վանդակի համար պետք է կոդ գրենք, բայց եթե վանդակների թիվը շատ լինի, ապա դա անելը դժվար կլինի։ Եվ դրա համար օգտագործում են ցիկլեր։ Այսինքն, եթե մենք ուզում ենք միանման գործողություն կատարել 1 կամ 1-ից ավելի անգամ, պետք է օգտագործել ցիկլերը։ Ամենատարածված ցիկլը դա for ցիկլն է։ Գրում են for I-ը հավասար է 1, to 3, ինչ-որ հրահանգ և փակենք մեր ցիկլը։ Սա ցիկլի սկիզբն է, իսկ սա ավարտը, իսկ սա ցիկլի մարմինը։ I-ը կոչվում է ցիկլի հաշվիչ, կարող լինի ցանկացած տառ, բայց գործնականում I-ն են օգտագործում։ Իսկ 3-ը նշանակում է, թե քանի շրջան պետք է կատարվի մեր հրահանգը։ Հիմա եթե քայլ առ քայլ աշխատեցնենք, հիմա I-ը 2 է, I-ը 3 է և դուրս է գալիս ցիկլից, որովհետև մենք ասել ենք, որ 3 անգամ կրկնի, իսկ I-ը արդեն 4 է դառնում, գերազանցում է 3-ին, չի կատարում։ Հիմա այդ նույնը փորձենք գրել վանդակների օրինակով։ Գրենք cells, մեր I-ը 1 է, այսինքն ինքը առաջին տողի առաջին սյունի վանդակին տալու է 1 արժեքը։ Երկրորդ անգամ որ կընկրվի, արդեն 2-ը կլինի և 3-ը։ Հիմա սրանք ջնջենք և քայլ առ քայլ աշխատեցնենք մեր կոդը։ Հիմա I-ին կտա 2 և 3։ Եվ եթե ստեղ գրենք օրինակ 100, միանգամից ինքը կհամարակալի և արդեն տողեր գրելու կարիք չկա։ Բայց եթե I-ի արժեքը գերազանցի շրջանների քանակը, ապա կոդը չի աշխատի։ Միանգամից դուրս է գալիս։ Բայց մենք կարող ենք 3-ից 1 հասնել -1 քայլով։ Դրա համար գրում են step -1։ Այս դեպքում արդեն ներքևից վերև կհամարակալի։ Աշխատեցնենք 3, 2, 1։ Հիմա դիտարկենք մեկ ուրիշ իրավիճակ, երբ ուզում ենք, որ թվերը այս ձև համարակալվեն, այսինքն նրանց միջև մի տող բաց թողնվի։ Ինչպես դա կարելի է գրել։
Մեր i-ը հավասար է լինելու 1-ից մինչև 5, քանի որ 3 արժեքը ինքը ընդունելու է 5-րդ տողում։ Եվ քայլը կարելի է գրել 2, որովհետև մի տող բաց է թողնվում։ Այստեղ ներմուծենք նոր փոփոխական, կարելի է գրել n, հավասար է n + 1։ Այստեղ հավասար են դա վերագրման օպերատոր է։ Այսինքն n-ին վերագրում ենք նրա արժեքին գումարած 1-ը։ Մինչև կոդի մեկնարկելը n-ը դատարկ է, այսինքն նրա արժեքը 0 է։ Եվ առաջին շրջանում ինքը դառնալու է 0-ին գումարած 1, 1, երկրորդ շրջանում 1-ին գումարած 1, 2, և երրորդ շրջանում 2-ին գումարած 1, 3։ Եվ sales i-ը 3, այսինքն երրորդությունում գրի value-ն հավասար է n։ Հիմա սա ջնջենք և աշխատեցնենք մեր կոդը։ Այստեղ n-ը դատարկ է, այսինքն 0։ Հիմա 0-ին գումարում է 1, ստանում է 1։ Հիմա ստեղ n-ը 2 է, կբերի 2 արժեքը, և n-ը 3 է, 3 արժեքը։ Հիմա այս նույն իրավիճակի համար կարող ենք ուրիշ ձև կոդը գրել։ Այսինքն մենք ուզում ենք, որ կենտ տողերի վրա գրվեն մեր թվերը։ Իսկ մաթեմատիկայում կենտ թվերը դա 2k - 1 տեսքի թվերն են։ Այսինքն կարող ենք գրել Ստեղ արդեն այս փոփոխականի կարիքը չկա։ 2 անգամ i մինուս 1 և թող 4-րդությունում բերի։ Աշխատեցնենք, նույն ձևի է աշխատում։ Հիմա կխոսենք ներդրված ցիկլերի մասին։ Օրինակ ունենք այսպիսի թվեր, այսինքն առաջին տողի առաջի սյունի վանդակ, առաջին տողի երկրորդ սյունի վանդակ և այլն այդ լոգիկայով է։ Հիմա փորձենք սրա համար ցիկլերով կոդ գրել, որպեսզի այս նույն թվերը մեզ բերի։ For i հավասար է 1 թվում 2 և այս ցիկլի մեջ գրենք մի հատ էլ ցիկլ, Հիմա հարց է առաջանում, թե քանի անգամ այս հրահանգը կկատարվի։ Եթե սա չդիտարկենք, նայենք այս մեծ ցիկլի վրա, ապա ինչ գրված է նրա մեջ, նա կատարվելու է 2 անգամ։ Հիմա նայենք այս փոքր ցիկլին։ Ինչ գրված է նրա մեջ, կատարելու է 3 անգամ։ Այսինքն այս հրահանգը կատարելու է 3 անգամ և 2 անգամ էլ կատարելու է սա։ Ստացվում է, որ 6 անգամ է կրկնելու։ Հիմա անդրադառնանք փոփոխականներին։ I-ը որպես տողի համար, իսկ J-ը որպես սյան համար, և ստեղ օգտագործում ենք AND-ը, այսինքն տողի համարին կպցնում ենք սյան համարը։ Հիմա եթե այս արժեքները ջնջենք, և մեր կոդը քայլ առ քայլ աշխատեցնենք, 11, 12, 13։ Այսինքն այս մեծ շրջանի համար ինքը 3 անգամ կատարեց այս հրահանգը։ Հիմա մեծ շրջանի երկրորդ շրջանն է գնում։
Ահա, այսինքն ինքը առաջին մեծ շրջանում առաջին տողի վանդակներն է համարակալում, երկրորդ շրջանում երկրորդ տողի վանդակները։ Հիմա կխոսենք, թե ինչ տեսակի ցիկլեր են լինում։ Այն օրինակները, ինչ մենք մինչև հիմա դիտարկեցինք, դրանք կոչվում են for ցիկլեր և լինում են երկու խմբի՝ for ցիկլեր և do ցիկլեր։ Առաջին խմբի ցիկլերը դասվում են for next և for each next հաշվիչով ցիկլեր։ Հիմա կխոսենք for each-ի մասին։ For each ցիկլը նախատեսված է օբյեկտների համար, բայց օբյեկտների մասին ավելի մանրամասն մենք կխոսենք հաջորդ հոլովակում։ Այսինքն գրենք այսպիսի կոդ. For each x in range Հիմա մեկնաբանեմ։ For each-ը նախատեսված է օբյեկտների համախմբման համար և ունենք այսպիսի տիրույթ range A1-ից B2։ Տիրույթը դա 1 կամ 1-ից ավելի միանման օբյեկտների համախումբն է։ Այսինքն ամեն x-ի համար այս տիրույթում վերագրի այս արժեքը։ X-ն էլ իրեն դնում է այդ տիրույթի ցանկացած վանդակի տեղը։ Հիմա եթե քայլ առ քայլ աշխատեցնենք, A1-ից B2 տիրույթը սա է։ Եվ այս տիրույթում գտնվող ամեն վանդակի համար մենք x-ին արժեք ենք վերագրել և նա այն արտացոլում է։ Հիմա կարող ենք range-ի փոխարեն գրել selection։ Selection-ը դա մեր select արած, այսինքն նշված տիրույթն է վերցնելու։ Հիմա ենթադրենք մեր նշված տիրույթը սա է։ Եթե աշխատեցնենք, մեր նշված տիրույթի ամեն վանդակում ինքը այս արժեքը տպում է։ Հիմա կխոսենք do ցիկլերի մասին։ Ի տարբերություն for ցիկլերի, do ցիկլերում մենք չգիտենք, թե մեր գործողությունը քանի անգամ կկատարվի։ Այսինքն do while ունենք condition, այսինքն պայման, statement հրահանգ և փակում ենք։ Ու այնքան ժամանակ է կրկնվելու, մինչև մեր հրահանգը false չդառնա։ Այսինքն, քանի դեռ պայմանը true է, ցիկլը աշխատում է։ Գրենք այսպիսի կոդ. Do while x-ը փոքր է 3-ից x-ին վերագրում ենք x plus 1 արժեքը և փակենք մեր do ցիկլը։ Այսինքն այս գործողությունը այնքան ժամանակ է կատարվելու, մինչև որ մեր x-ը մեծ չլինի 3-ից։ Այսինքն սա արդեն false լինի։ Աշխատեցնենք։ X-ը 1 է, շարունակում է, x-ը 2 է, 3 է և արդեն դուրս է գալիս, որովհետև արդեն մեր պայմանը false դուրս կգա։ Գոյություն ունի նաև do until տարբերական, դա do while-ի հակառակն է։ Այսինքն կարող ենք գրել do until կամ էլ գրել do while not, նույնն է։ Իրենց հերթին do խմբի ցիկլերը լինում են երկու տեսակի՝ do while և do loop while։ Առաջինում պայմանը ստուգում է նոր կատարում, իսկ երկրորդ ցիկլում ցիկլը գոնե մեկ անգամ կատարում է նոր պայմանը ստուգում։ Օրինակ, ստեղ կարող ենք գրել։ Այսինքն կատարիր այս հրահանգը, մինչև x-ը փոքր է 3-ից։ Սկզբում ցիկլը մեկ անգամ կատարում է նոր արդեն ստուգում պայմանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հիշեցնեմ, որ Excelist ակումբը կազմակերպում է մակրոսների դասընթացներ, որոնց մանրամասներին ծանոթանալու համար կարող եք կապվել մեր ռեսուրսների հետ։